Ողջույն իմ YouTube-ասեր ընկերներ, ձեզանից շատերը այս պահին հաճախում են դպրոց եւ ուզում են արագ ավարտել, ու դա զարմանալի չէ, քանի որ աշակերտների մեծ մասը ուղղակի չի սիրում դպրոցը կամ հենց ուսուցիչներին։ Չնայած այդ ամենին, դպրոցը ավարտելուց հետո հիշողությունները շատ վառ են լինում, հիմնականում այն պահերը, երբ մենք նյարդայնացած կամ շատ ուրախացած ենք եղել։ Այսօրվա տեսանյութում խոսելու եմ հենց այդ պահերի մասին։ Դե ինչ, գնացինք։ Ուսուցիչների սովորությունները։ Չնայած նրան, որ աշակերտների մեծ մասը չի սիրում ուսուցիչներին, մեկ է, նրանք իսկապես շատ են տանջվում, քանի որ նույն առարկան կամ դասը մի քանի դասարանում կրկնելը իսկապես դաժան է, կամ հարյուրավոր թեստային գրավորներ ստուգելը, բայց ուսուցիչների մեջ կա մի սովորություն, որը նկատվել է բոլոր երկրներում։ Երբ դասարանում նստած աշակերտը կանչում է ուսուցչին իր մոտ, նա գալիս է եւ ընդունում է շատ տարօրինակ դիրք։ Ինչպես կարող է այսպիսի դիրքը հարմար լինել։ Դա հարց է, որը տանջում է աշակերտներին։ Այստեղ կա մի բացատրություն։ Սեղանները պատրաստված են շատ ցածր։ Այդ պատճառով ուսուցիչները ընդունում են անսովոր դիրքեր աշակերտին մոտենալու համար։ Առավոտյան տանջանքները։ Շատ դեռահասներ կարծում են, որ դպրոցը ավարտելուց հետո նրանց կյանքը ել ավելի հեշտ կլինի, քանի որ առավոտյան պարտադիր չի լինի արթնանալ ժամը 6-ին կամ 7-ին։ Իհարկե դա այդպես է, քանի որ դպրոցին պատրաստվելը ել ավելի դժվար է։ Պետք է դասավորել պայուսակը, կրկնել դասերը եւ ամենակարևորը հասցնել ճիշտ ժամանակին գնալ դպրոց։ Ես շատ լավ գիտեմ, որ զարթուցիչի առաջին զանգը ուղղակի սարսափելի է, իսկ տաք ու հարմար վերմակիտակից դուրս գալը թվում է անհնարին։ Ամեն անգամ այդ ձայնը լսելուց հետո ցանկություն եք ունենում 10 րոպե ավել քնել, իսկ վերջում այդ 10 րոպեն դառնում է մի քանի ժամ։ Տնային աշխատանքներ։ Շատերի հետ է եղել այսպիսի մի իրավիճակ, երբ հանգիստ նստած եք դասին ու սկսում եք պատկերացնել, որ տուն եք գնում, վերցնում եք սմարթֆոնը ու PUBG խաղում։ Հետո մի պահ վերադառնում եք իրականություն ու հիշում, որ դուք ունեք բազմազան տնային առաջադրանքներ։ Այդպիսով երկար դասաժամերը վերածվում են երկար տնային աշխատանքների կատարման։ Այդ պահերին շատերին թվում է, որ սա երբեք չի ավարտվի, իսկ դպրոցը ավարտելուց հետո էլ ուրախանում են, կարծելով թե ամբողջովին ազատ են, բայց իրականում դժվար կյանքը սկսվում է հենց այդ պահից, քանի որ տանվարձը ինքն իրեն չի վճարվում, կամ սառնարանում գտնվող սնունդը, որը կարող է հանգիստ դատարկվել։ Իսկ հիմա մեկնաբանություններում գրեք, որն է ավելի լավ՝ սովորել դպրոցում եւ կատարել տնային աշխատանքները, թե ամբողջ օրը տանջվել տանվարձը վճարելու համար։ Ճանապարհ դեպի պարապմունքներ։ 2021 թվականին դպրոց գնալու ճանապարհը շատերի մոտ նույնն է, քանի որ որոշ քաղաքներում կան մի քանի երթուղայիններ, որոնք րոպեների ընթացքում աշակերտներին դպրոց են տանում։ Բայց եկեք հիշեցնեմ, որ Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մարզերում երթուղային ասվածը գոյություն չունի, եւ աշակերտները պետք է տասնյակ կիլոմետրեր քայլեն, ինչը թե դպրոց հասնեն։ Այդ մարզերում երեխան իրավունք ունի դպրոց չգնալու միայն այն դեպքում, եթե օդի ջերմաստիճանը -57 աստիճանից ցածր է, իսկ Բոլիվիայում ապրող երեխաները ինչ-որ բան սովորելու համար պատրաստ են հաղթահարել մեծ ջունգլիները, անցնելով վտանգավոր վայրերով։ Հիշեք այս ամենի մասին, երբ կբողոքեք երթուղայինով դպրոց գնալուց։ Դպրոցական սնունդը։ Երկար դասամիջոցի ընթացքում աշակերտների մեծ մասը սնվում է դպրոցական ճաշարանում։ Իհարկե բոլորդ էլ գիտեք, որ այնտեղ ինչ-որ առանձնահատուկ սնունդ չկա, իսկ որոշ դեպքերում էլ ուտելուց հետո զգում ես ցավեր ստամոքսի կողմում, ինչը կարող է միայն վախ առաջացնել։ ԱՄՆ-ի որոշ դպրոցներում աշակերտներին տալիս են սառեցված ֆասթ ֆուդ, որը ել ավելի վտանգավոր է, քանի որ այն կարող է պահված լինել նույնիսկ 1 շաբաթ, իսկ աշակերտների մեծ մասը այդ ամենի մասին տեղյակ չի։ Հենց դա է պատճառը, որ որոշ երեխաներ իրենց հետ տանում են տանը պատրաստված սնունդ։ Քննություններ։
Դուք կարող եք հանգիստ չսովորել ձեր դասերը կամ ընդհանրապես դասի չգնալ, բայց գալիս է մի պահ, որ պետք է պատասխան տալ։ Դա քննությունն է կամ թեմատիկ աշխատանքը։ Իհարկե նույնիսկ այս դեպքերում էլ աշակերտները կարողանում են առանց սովորելու գնահատական ստանալ, քանի որ գոյություն ունեն միլիոնավոր միջոցներ։ Շատերը պատասխանները գրում են իրենց ձեռքերի և ոտքերի վրա, որոշները օգտագործում են չափից շատ փոքր թղթեր, իսկ համարձակները ուղղակի հեռախոս են օգտագործում։ Այս ամենը փրկում է միայն գրավոր քննության ժամանակ, իսկ բանավորի ընթացքում չկա ոչ մի հարմար միջոց։ Լինում են պահեր, երբ նույնիսկ գերազանց սովորողներն են ցածր ստանում, քանի որ այդ օրը ուսուցիչը կարող է ուղղակի զայրացած լինել։ Ահա թե ինչու են 21-րդ դարում դեռահասների մեծ մասը զբաղվում բլոգինգով։ Անիմաստ կանոնակարգ։ Չնայած բարդ քննություններին, տնային աշխատանքներին և առավոտյան սարսափելի զարթուցիչին, աշակերտներին նաև ստիպում են ընդունել դպրոցի կանոնները և երբեք չխախտել։ Այդ կանոնների մեջ կան այնպիսիները, որ ուղղակի զարմացնում են։ Օրինակ միանման հագուստը, որը կապ չունի ինչ եղանակ է, պետք է հագնել, կամ մաստակ օգտագործելը, որը որոշ երկրներում արգելված չէ։ Սա դեռ վերջը չէ։ Արգելվում է նաև ճաշել դասարանում, կրել զարդեր և նույնիսկ ժամացույց։ Նոր Զելանդիայի այս դպրոցում չի գործում ոչ մի օրենք, և դա զարմացնում է։ Աշակերտները կարող են անել այն, ինչ ուզում են։ Չնայած այդ ամենին, Նոր Զելանդիայի դպրոցում ավելի քիչ խախտումներ են լինում, քան մյուսներում։ Դա հասկանալի է, քանի որ ինչը արգելված է, մարդը ավելի շատ է ձգտում դրան։ Սարսափելի ուսուցիչներ։ Ինչքան էլ որ զարմանալի կարող է թվալ, որոշ ուսուցիչներ իսկապես կարող են սարսափելի լինել, բայց ոչ թե առարկայով, այլ հենց բնավորությամբ։ Այդպիսի դեպքերում նույնիսկ լավ սովորող աշակերտներն են տուժվում։ Օրինակ բրիտանական որոշ դպրոցներում աշակերտը ուսուցչի հետ խոսելու համար պետք է սեղմի հատուկ կոճակին և սպասի իր հերթին։ Բացի դրանից, արգելվում է դասի ընթացքում պատասխանել բջջայիններին կամ դուրս գալ դասարանից, նույնիսկ եթե ծնողն է դրսում։ Եթե չհետևեք այդ կանոններին, ոչ թե նկատողություն կստանաք, այլ հարված ցուցափայտի կամ ձեռքի օգնությամբ։ Բաց դասեր։ Որոշ աշակերտների բախտը բերում է, և նրանց ուսուցիչը չափից շատ բարի է լինում։ Դասի ընթացքում ծիծաղում է երեխաների հետ և շատ դեպքերում չի հանձնարարում տնային աշխատանքներ, քննարկում է տարբեր հումորային կամ սարսափ ֆիլմեր։ Գիտեմ, որ այս ամենը շատ գեղեցիկ է հնչում, բայց նույնիսկ այդ պահերին կարող է սարսափ տեղի ունենալ։ Դասալսումներ։ Այո, հենց այդ ժամանակ ուրախ և անհոգ դասարանն ու ուսուցիչը կանգնում են մեծ հարցի առաջ։ Ուսուցիչը խառնվում է իրար և սկսում է դասավանդել այլ կերպ, իսկ աշակերտները պետք է փորձեն պաշտպանել ուսուցչին, պատասխանելով հարցերին։ Ինչպես հասկացաք, դպրոցը իսկապես շատ բացասական կողմեր ունի, բայց եթե չլինի դպրոցը, ապա դեռահասների մեծ մասը չի իմանա տառերը կամ թվերը։ Կարճ ասած, դպրոց գնալը պարտադիր է, նույնիսկ եթե ուսուցչին չեք սիրում կամ վախենում եք նրանից։ Իսկ այսօրվա տեսանյութը այսքանն էր։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են ել ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։